Փարև, Փարի լույս, Փարի իրիկուն, Փարի քշեր։ Աշխարհի 4 ծագերեն ինձ հետևող բոլոր մարդոց Փարև։ Այսօր միասին պիտի պատրաստենք սմփուգով հավ։ Սմփուգով հավը հատկապես սմփուգով ջուդիկը չորլուի հայկական խոհանոցեն է։ Այսօր ես ջուդիկին փոխարեն պիտի կորզածեմ հավ։ Հայերը աստվածածին տոնին այնքան շատ գերագույններ կպատրաստեն սմփուգով, որ թրացի քյուրերու թուրքերը եւ քյուրդերը գսեին հայերու սմփուգի տոնը եկավ։ Չորլուի հայեր մասին գսեն թե Սուլթան Սուլեյման առաջինի ժամանակ, երբ Չորլուի մեջ պիտի կառուցվեր Սուլեյմանիայի մզգիթը, բոլիսեն Չորլուկան վանեցի որմնատիններ։ Եվ այս որմնատինները, այս շինարարները Չորլու հաստատվող առաջին հայերը գլան։ Ուրեմն եկեք սկսենք այսօրվա գերագուրը պատրաստել։ Նախ հավը կամ եթե ուզեք ջուդիկը եւ կամ եթե ուզեք այլ թրջնամիս պետք է դապկենք։ Դապկելու համար պիտի կորզածենք կարակ։ Ուրեմն, մինչև գարակը հալի, եկեք նախավես դապկված սմփուկները շարենք կավե ամանի մեջ։ Ուրեմն, տեսեք, որ սմփուկները ստգեր եմ և առանց կտրելու դապկեր եմ։ Այսպես շարենք, մեկ կողմը սմփուկ պիտի լա, ամանին մյուս կողմը պիտի հավերը շարենք։ Ահա, գարակը եղավ։ Հիմա գարկով հավերը դապկենք, շատ չէ, քիչ թույնը թողե, գան այն դեղեցությունը, որ Ռոդոստոյի այդ շրջանի հայությունը 17-րդ դարու սկիզբում հաստատված է։ Այս հայերը գուքային Սեփաստիայեն, Գամախեն, Դիվրիգեն, Կեսարիայեն, Երզնգայեն։ Անոնց առաջին բնակավայրը գլա Ռոդոստո քաղաքը նախ եւ առաջ, հետո Չորլու, Գալիպոլի եւ այլ քաղաքներ։ Հիմա այսպես դապկված հավերը առնենք կավե ամանի մեջ և մնացածը դապկենք։ Քանի որ հետո փուլ պիտի տնենք, այդ պատճառով շատ դապկել կամ շատ եփել պետք չէ։ Ահա բասիկ այս հավերն ալ, այսպես տնենք կավե ամանի մեջ։ Հիմա յուղին մեջ քիչ աղ, քիչ սերբղբեղ և մնացած գարակը պիտի ավելցնեմ։ Եվ վրան պիտի ծածկենք կանաչ պղպեղով և լոլիկով։ Թագուհի Թոմասյան իր մեր շեն սեղանեն քիրքին մեջ գբատմե, թե իրենք այս ճաշը գպատրաստեին աստվածածնի տոնին, իսկ հայրս գբատմե, թե այս ճաշը կամ նման ուրիշ ճաշմը իրենք կպատրաստեին, երբ ընկերներով որսեն կվերադառնային։ Ես չեմ քաչալերել որսը, բայց դժբախտաբար որսը թարերը ի վեր աշխարհից վրա գոյություն ունի։ Այո, կսիրեմ միս ուտել, բայց կհարգեմ նաև փուսագերները, սակայն որսը ինձի համար անընդունելի է, նույնիսկ եթե կգադարե հայրս։ Հիմա լոլիկ ասանք գլոր պիտի կտրեմ և այսպես շարեմ, ինչպես շարեցի բեղերը։ Ուրեմն ինչպես ասի, գրեթե նույնն է խողակիրը, սակայն ըստ Թագուհի Թոմասյանին վարիակով է, ըստ հայրիկիս գաքավով է, ես հավը պատրաստեցի։ Վերջին լորիկն ալ տնեմ առանց կտրելու, այսպես բեղները ճիշտ հասավորենք, յուղը ավելցնենք, քացինք փուր։
Ահավասիկ պատրաստ է սմփուկով հավը, ինչպես ասինք չորլուի մեջ այս ուդելիքը կպատրաստեին վարիագով, այսինքն ջուտիկով, հայրս կսեր որ իրենք կակավով կպատրաստեին եւ ինչպես ասի ես պատրաստեցի այսօր հավով։ Ուրեմն ըստ ձեր նախասիրության դուք հավ կգնաք պատրաստել տարբերակներն մեկը։ Մի մոռանաք այս տեսերը դահավնի եւ էջից բաժանորդակրվի։ Նորանոր թվակներով հանդիպելու հույսով հացին երկը միշտ ձեզ հետ թողնա։